Հայաստանի 1000 խոշոր հարկուճարողների ցանկում 2023 թվականի տվյալներով 37-րդ հորիզոնականը զբաղեցնում է ջրամատակարարում իրականացնող Veolia ջուր փակ բաժնետ իրական ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7 միլիարդ 71 միլիոն 210 հազար դրամ հարկեր եւ դուրքեր։ Մասնավորապես 6 միլիարդ 868 միլիոն 834 հազար դրամ հարկերի գծով են վճարել 202 միլիոն 376 հազար դրամ աքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1 միլիարդ 148 միլիոն 592 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 1 միլիարդ 665 միլիոն 801 հազար դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 624 միլիոն 805 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 632 միլիոն 11 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեը։